Հայկական երկրորդ հեռուստաալի։ Պարոն Մամիջանյան, հարցը խնդրել է փոխանցել Նելին Առավոտից Գրիգորյան։ Իշխանությունը, մասնավորապես Վահագն Ալեքսանյանը հայտարարել էր, որ իրենց օրոք կենսաթոշակը բարձրացել է, հասել է 46,000 դրամի, իսկ նախկինների օրոք 16,000 էր, եւ եթե դուք գաք իշխանության, թոշակը կրկին կդառնա 16,000 դրամ։ Եթե դուք գաք իշխանության, արդյոք կենսաթոշակները կնվազեցվեն եւ արդյոք դուք կզբաղվեք ինքնապարգևատրմամբ։ Շնորհակալություն։ Ուրեմն, սա շատ կարևոր հարց է։ Ու այստեղ կա լիք մանիպուլյացիաներ, հիմա փորձենք թվերով հատարած հասկանանք։ Ուրեմն կետ առաջին, Վահագն Ալեքսանյանը խոսում է նվազագույն կենսաթոշակի մասին։ Սիրելի քաղաքացիներ, նվազագույն կենսաթոշակը ստանում են այն մարդիկ, ովքեր աշխատանքի 1 օրվա ստաժ չունեն։ 1 օրվա ստաժ չունեն։ Այդպիսի քաղաքացիները Հայաստանի Հանրապետության 600,000, շուրջ 600,000 կենսաթոշակառուներից 70,000-ն են, 12%։ Այսինքն կետ առաջին, այն ինչ որ ասում էր Վահագն Ալեքսանյանը, վերաբերվում է մեր տատիկների, պապիկների 12%-ին միայն։ Այս առաջին կետ։ Երկրորդ, երբ որ համադրում ես նվազագույն կենսաթոշակը եւ կարող եմ տնտեսական տերմիններով գնալ սպառողական զամբյուղով խոսել, իսկ կարող ենք ուղղակի խոսակցականով խոսել, գնաճ, գույքահարկի ավելացում, աղբահանության վճարների ավելացում, դեղորայքի գներ, որը ամենակարևոր բաղադրիչներից մեկն է կենսաթոշակառուների ծախսերի։ Այնտեղ թե ինչ բարելավում են իրենք ունեցել, անհամեմատ ավելի չնչին տոկոսն է, քան իրենք փորձում են ներկայացնել այդ 16-ից աճը մինչև եսի մուշ։ Սա հաջորդ։ Վահագն Ալեքսանյանը խոսել է նաև վերադարձերից այդ քեշբեքի հասկացությունից։ Ուրեմն դրանից անցյալ տարի օգտվել է կենսաթոշակառուների մոտ 50%։ Նկատում եք, չէ, իրանց ասած այդ ուռճացրած աննախադեպ թվերը մի դեպքում 12%-ին է վերաբերվում, մի դեպքում կեսն է դրանից օգտվել։ Այս առհասարակ իր ասածների մասով, որոնք որևէ կապ չունեն իրականության հետ, ընդհանրապես մանիպուլյացիա են քաղաքական։ Բայց այստեղ կա երկրորդ ասպեկտ։ Իրականում, որպեսզի հաշվես, թե ինչքան է ավելանում կենսաթոշակը, դու պետք է համեմատես միջին կենսաթոշակը։ Ինչի, որովհետև ինչպես ես ասացի, այդ մինիմալը դա այն մեր տատիկներն ու պապիկներն են, որոնք 1 օրվա անգամ ստաժ չունեն։ Իսկ միջին կենսաթոշակը շատ արդար հաշվելու ձև ունի։ Հաշվում է գումարային ինչքան փող է գնացել կենսաթոշակին, դա բաժանվում է կենսաթոշակառուների թվի վրա։ Դա ամենաիրական ցուցանիշն է։ Ու այդ ցուցանիշը երբ որ համադրում ենք, շատ հետաքրքիր թվեր են առաջանում։ Օրինակ առաջանում է այն, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության իշխանության տարիների ընթացքում միջին կենսաթոշակը մենք բարձրացրել ենք 367%-ով։ 3.6 անգամ։ Այս մեկ։ Երկրորդ, երբ որ համադրում ես, թե մեր թողած միջին կենսաթոշակը եւ հիմիկվա իրանց միջին կենսաթոշակը սպառողական զամբյուղի հետ ինչ համադրություն ունեն, ավելի պարզ լեզվով ասեմ, դրանով ինչքան բան կարող ես առնել, մեր պարագայում վիճակը մի քանի տոկոս ավելի լավ է։ Այսինքն ոչ թե վատթարացում, լավ բարելավում չկա, վատթարացում կա իրական ցուցանիշի պարագայում, միջին կենսաթոշակի պարագայում մի քանի տոկոս վատթարացում կա։ Ավելին ասեմ, մի տվյալ ավելել ասեմ։ Եթե համադրես, թե հանրապետականը միջինում իր կառավարության տարիներին միջին կենսաթոշակը ինչքան էր բարձրացնում, միջինում մեր կառավարման տարիներին գալիս է, որ մենք շուրջ 2300 դրամով ամեն տարի միջինում բարձրացրել ենք միջին կենսաթոշակը, այսինքն փաստացի այն թիվը, որը մեր տատիկներն ու պապիկները ստացել են։ Եթե դա համադրում ես իրանց բարձրացմանը, իրանք տարեկան մոտ 1300 դրամով են բարձրացրել։ Հիմա ուզում եմ հասկանամ, այս ինչքան են այս ֆոկուսնիկությունը անելու։ Սա ուղղակի քաղաքական ֆոկուսնիկություն է։ Իսկ երեք կառավարություն ԱԺ հարցու պատասխանին Փաշինյանը հասավ մանիպուլյացիայի գագաթնակետին։ Պատգամավորներից մեկի հարցին ինքը պատասխանեց հետևյալը. բառացի եմ էցիտելու։ Մենք կենսաթոշակը բարձրացրել ենք մի քանի անգամ։
մի 10 վայրկյան պաուզա բռնեց, որն իր SMM անող տղան հասցնի այդքանը նկարի ու տարածեն պերսպեկտիվներով, հետո ասեց տարբեր որոշումներով։ Այսինքն այստեղ անգամը ոչ թե 2 անգամ բարձրացնելն է, այսինքն 10,000-ը սարքել 20,000 դրամ, այլ մի անգամ 10,000-ը սարքել են 11,000, մի անգամ 11,000-ը սարքել են 12,000, հետո մի հատ էլ 12-ը սարքել են 13։ Բայց ինքը դա ներկայացնում է։ Մենք կենսաթոշակը բարձրացրել ենք մի քանի անգամ։ Հետո պաուզա է վերցնում, ասում է տարբեր որոշումներ։ Այս արդեն մանկապարտեզի մակարդակի մանիպուլյացիաներ են, ծիծաղալու են։ Իսկ եթե իրար հետ համադրենք, թե ոնց են աճել իրենց աշխատավարձերը, գաղտնի, ոչ գաղտնի, պարգևավճար եւ այլն որոշումներով, ու ինչքան են աճել հաստատի մեր տատիկների եւ պապիկների կենսաթոշակները, լավ երևում է, թե իրանք ավելի շատ ում են սիրում մեր տատիկ պապիկներին, թե իրանց։